Ես շախմատիստի մամա եմ եւ 2.5 տարի առաջ, երբ տղաս առաջին անգամ մասնակցում էր շախմատային իր առաջին մրցաշարին, առաջին խաղի բարձրանալուց առաջ ես հուզված ձայնով ասացի. «Ավետ, դու պիտի հաղթես»։ Նա էլ ինձ ասաց. «Մամա, բայց ինչի պիտի, եթե ես ուզում եմ հաղթել»։ Ու այդ խոսքերն իմ գլխում շատ բան փոխեցին։ 20 րոպե անց այդ օրը Ավետը ուրախ զվարթ իջավ ու ասաց, որ դիմացինին տեխնիկական պարտականություն են տվել։ Իհարկե քիչ անց պարզեցինք, որ տեխնիկական պարտություն են տվել դիմացինին, բայց դա կարևոր չէ, կարևորն այն է, որ Ավետն ուզում էր ու Ավետը հաղթեց իր առաջին խաղը։ 1 տարուց ավել է, ինչ տղաս արդեն ռեյտինգային շախմատիստ է ու շախմատում բազմաթիվ մեծ ու փոքր հաջողություններ է գրանցել ու պլանավորում է դառնալ աշխարհի չեմպիոն, որովհետև ոչ թե պիտի, այլ որովհետև նա շատ է ուզում ու դրա համար անում է հնարավոր ամեն ինչ։ Ասածս ինչ է, եթե մենք ուզում ենք փոխել մեր կենսակերպը, եթե մենք ուզում ենք առողջացնել մեր կյանքը, ապա առաջնորդվենք ոչ թե պիտիով, այլ ուզումեմով, որովհետև եթե ուզենանք, ապա վստահաբար բոլորիս մոտ էլ ամեն ինչ կստացվի։ Օրինակ առաջ, երբ ես խառն էի լինում, նայում էի հայլու մեջ ու ասում էի Արփինե դու պիտի, բայց Ավետի խոսքերից հետո, երբ նայում եմ հայլու մեջ, ասում եմ Արփինե, եթե դու ուզում ես, ուրեմն հաստատ անելու ես ու վստահաբար ստացվելու է։ Կենսակերպի առողջացումը հեշտ գործ չէ եւ ամենակարևորը մեկ օրվա գործ չէ, այնպես որ եթե դուք ուզում եք առողջացնել ձեր կենսակերպը, եթե ուզում եք ձեր բարեկեցությունը լիարժեք դարձնել, ապա ամեն օր ինչ որ փոքրիկ մի բան արեք դրա համար ու փոքրիկ քայլերով գնացեք դեպի մեծ նպատակ։ Եթե որոշել եք սկսել, ապա սկսեք հենց հիմա։ Իսկ եթե մտածում եք ինչից սկսել, որ ավելի ճիշտ լինի, ապա ինձ անձնական նամակով գրեք կամ մեկնաբանության հատվածում ձևակերպեք ձեր հարցը ու ես մեծ սիրով կօգնեմ ձեզ, որպեսզի այդ ճանապարհն ավելի հարթ անցնեք։ Առողջ ապրել ինքնախնամք է, խաղաղ ապրել բարեկեցություն, միտքդ բաց պահիր, ապրիր սիրո մեջ, հոգ տար քո մասին,